Ողջույն 2015-ը այսինքն արդեն ավելի լուրջ անձրև է այսօր Երևանից անընդհատ այսպես թաչոտ է եղանակը ամսի 26-ն է 2016 րոպե Աճարյան պողոտայի վրա ենք հիմնարկ գնանք միած 5-10 պակաս Աճարյան պողոտը գործերին հաջողություն քանի գործով էի զբաղված ջերմաստիճանը դարավ 5 աստիճանը գնանք նաեւ Զեյթունով դեպի կենտրոն Անձրևն էլ տենում է գնաց չի մոռանում գալու մասին Հայ այ ժողովուրդը անտեսում են հա չէ հեսա մի օգի ժանչիկովը գնացինք Աճարյանի վրա ենք առայժմ եկեք ստեղից թեքվենք ծարավախտյուր այս բուսաբանականն է ստեղ մեքենաները ավելի քիչ կլինեն կարծում եմ չնայած դիմացից էլ նայեք ինչքան է գալի սա մի 20-25 տարի առաջ մեռած ռայոն էր ոչ մի շարժում չկար իսկ հիմա տենում եք մեծ թաղամաս դարավ առանձնատներով նորակառույցներով ծարավախտյուր հիշում եք, եթե ուղիղ գնանք այն ճանապարով քանաքեր կգնենք իսկ մենք կթեքվենք հիմա սա Ռուբինյան Շներփանսկա ոնց որ թե կոչվում այստեղ էլի շենք են կառուցում այսինքն որ գնանք կգնենք Ռուբինյան փողոց այսինքն Զեյթուն Սել Ռուբինյանց մի հատ էլ ընդեղ են հա շենք կառուցում այո ուստեղ հիշում եք ես գնացքի գծերի տեղը են էստակադան որ կա ճանապարհ սարքել կոչվում է Ռուբինյանց ուրնեցի մայրուղի այս ավմաստ գործարանի մոտից մերցանանք այդ մայրուղին են կողմ տենց էլ չգնացի ուզում էի միշտ իմանայի ինչ կա այնտեղ նատ էլ ստեղ առանձնատուն այնտեղ մի տեղ Գևորգին տներն է Ժողովուրդ Գևորգի մասին որ հարցնում եք Facebook-ում ինքը ժամանակ առ ժամանակ մտնում է նվագում է Գևորգ Աղաջանյան որ խփեք կտեսնեք իրան Այս մայրուղին է ես այն կողմից եկա այստեղ երկու հատ ցած բաց հատվածներ կա մի հատ էլ կկանգնենք հետո
Ստեղ ինչքան կանգնել եմ, ես էլ գարաժներ են։ Ստեղ ինչքան կանգնել եմ, ես անընդհատ շխշխկում է։ Աշխատեք չնեղվել, ինչ ասեմ։ Ես հենց աշխատանքային առանձնատներ են, առանց ավելորդությունների։ Զգացում է, որ մարդիկ իրենց ուժերով սարքել են, էլի։ Հայգիա։ Ու են կողմ պետք է գնանք։ Ես էլ ձորը։ Ստեղ սենց պատմություններ են։ Ես կեղտը երկե անպակասա։ Ես նույնիսկ մեր լուսամուտից էր, չէ, երևում։ Են Մյաշնիկյան փողոտանա, երևում։ Են մեկը Վենետիկ ռեստորաննա։ Մեջը եղել ենք, նկարել ենք։ Են էլ առաջի զանգվածը։ Բայց ուրա, նորակառույցները չեն երևում Լիովյան փողոցի։ Ես են ավանց էր ես երկու հատը։ Ես հենց մեր տան առջևի առանձնատուննա։ Խոհանոցից է, հա, երևում ինքը։ Սա մեր կողքը, որ սարքեցին, բարձրահարկը։ Ես էլ մեր տունը։ Անայի ջան, ողջույն։ Մերոնցից Անայիտին նատ ողջունենք։ Այսօր Անայիտը սուպեր ուբորկայա ձեռնարկել։ Այդ չգիտեմ, լուսամուտներն էլ ալևալու ես անձրևին։ Ես Արքայաձորն ա ռեստորանը։ Էն անդեղ էլ գրած ա։ Տենում եք, մշուշապատ ա հեռուները։ Ես ճիշտ ասած զոնտիկով եմ, որտև ինձ ոչինչ, բայց կամերայի համար։ Դե գնանք, մի հատ էլ ընդեղ կանգնենք, քաղաքին կնայենք։ Մի հատ էլ տեղ կա սենց բաց։ Գնացինք։ Ոնց էր կոչվում։ Ռուբինյանց ուրնեցի մայրուղի։ Սովետական շենքեր են հերվում, ես կողմը արդեն նորակառույցներ են։ Այս փողոցով եթե գնաք, ընդեղ էլ ահագին առանձնատներ են, մինչև Բաբայան փողոց, բոլորը առանձնատներ են։ Իսկ մենք դուրս կգանք Ուրնեցի փողոց։ Այ են մյուս բաց տեղը մոռացա կանգնեմ, որ քաղաքին նայենք։ Դելավ։ Ես էլ նորակառույց, ես մեկ արդեն կառուցել են։
չէ, այդ բացված տեղը հենա արջևում է։ Հա, մյատ էլ ստեղ, բայց ես լրիվ մարախով է, հայր։ Մի քիչ առաջ տենց չէր, տեսակ շատացավ։ Ես կանգնելը ոնց որ թե անիմաստ է ստեղ, որտեղ բան չենք տենա։ Գնացինք։ Ես երեկոյան կարող եմ տուն չկարանամ գնամ։ Հենց նոր եղավ է։ Այդ չեմ ա, մերևում ա ձեզ, արևի կողմը կարմրություն կա մի քիչ։ Եա, բացվեց մարախուղը։ Այս շենքերը, այդ աքիրը սրանք են, որ երևում են Աբովյան փողոցից։ Ահ, լենց հետաքիր է Մայր Հայաստանը, մշուշի մեջից դուրս գալի։ Հա, այդ առազնատները, չէ, ճիշտ էր, ես արդեն խանգարում եմ քշողներին։ Ասխալ էի ասի, այդ առանձնատների մոց, եկեք սենց էլ իջնեմ, հա? Սխալս ուղեմ, ես թաղամասը ցույց տամ ձեզ, սա երևի հնուց մնացածներն են, իսկ տեղից արդեն սկսվում են առանձնատները։ Հողոցի անունը չգիտեմ, հա, փոստուրին։ Են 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 շենքերը նորակառույց։ Հանձնատներով հագեցած ես կողմը, արդեն ես կողմն էլ, ստեղ էլ պալմաներ են տնկել։ Մեկ ինչ տարածքներ են ես Պարիսպը։ Ուստեղ հիմա մի տեղից դուս կգանք Բաբայան փողոց։ Ես էլ սենց մեծ տարածքը։ Այսինց կիսածանութ Երևան։ Ու դուրս եկանք Բաբայան։ Կարող են հատվածնել էր Բաբայան կոչվում, չգիտեմ։ Ստեղ էլ լրիվ շարունակվում են առանձնատները։ Այն խաչմերուկը, որ հեսա մոտենանք, Ուրնեցի փողոցի հետ է։ Բաբայան Ուրնեցի, ստեղ Մայր Հայաստանը, Արինցիրի համար են Ուրնեցի փողոցն է, ու մենք Բաբայանով սլանանք։
այստեղ միտեղ Վրաստանից չէ, դեսպանատուններ Ես վարձով են տալի առանձնատունը Այդտանց փող են աշխատում Դեսպանատանը հարմար է էլի վարձը ակուրատ նվի մուծում են Լավ ստեղ անջատեմ շատ չնկարենք դեսպանատներ Ու մոտեցանք ազատության պողոտային Հասցրեցինք Ասել բենզինը նայեք են էժանը 520-ա դարել Էլիտ մոյկա Ես մեր սիրած խոսքերն ա չէ Ռոյալ, Էլիտ, Պլազա Բայց հիմա մոդայա ակումբ չէ Քլապ Մոյկա Քլապ Հետաքիր արևը ընդեղ ոնց հատ ճեղք էլ Չեմ ոնց է զերևում ա Հեսել են որ անտարը կտրեցին Ասինքա ստեղ էլ կտրեցին էլի Ես էդ թաղամասնա Ել չեմ կանգնի Նայել ենք ստեղ Մանումենտի մուտքը Ուսը Ես էլ 50-ամյակի ու շրջանը ու իչնենք դեպի դերյանը որ իչնենք էլի Եստեղ առախովի պատճարով բան չի երևալուն ենց որ Սարալանջի փողոցից իմաստ չունի նկարելը Հայրը Հայաստանը, ես են կողմից իչա, մանումենտից, ես գյուղ ակադեմյան, ես Հրանտ Մաթևոսյանի թանգարան մշակույթի կենտրոնը, ես են ինչ-որ մնաց երիտասարդական պալատից, Մի հատ դուրս գանք Աբովյանի, ես կանգնեցի ուզում եմ տենամ այդ շենքերը, որ երևում են, նրանք են, որոնց կողքով նոր անցանք նորակառույցները։ Ես այգին մի անգամ նայեցինք, լավ մաքրել էին ու մաքրում էին, չէ՞։ Բայց նայեք ճանապարհի մոտ, որտեղ մեքենաներ են կանգնում, մարդիկ են, էլի սաղ փնթի լցրել, հապել, չնայած մյուս կողմից ոչ մի հատ աղբաման չկա այս սաղ ճանապարհի վրա։ Ոչ ես կողմը, ոչ էլ են կողմը Երկե դա առանձնապես արդարացում չի Բայց դա աղբաման պետք ալներ էլի Աբովյան փողոցնա Այսօր իմիջալս մի հատ էլ կոմենտ կորավ Ինձ ուվիդամլենի եկավ այդ կոմենտի, ինդեղ կարթացի, բայց հետո խպեցի, որ բացի գրեց կոմենտը նինայիցին, չենք կտնում, հիմա չի գիտեմ, գրողն էր հերացրե, թե էլի յութուբի վոկուսներն էր, գիտեք ով էր գրե, կհիշեմ լեմ, դանեք, ոնց որ, դանեք լեմ, Ինքը գրել էր, որ Ճապոնիայում կովիդը լրիվ վերացել է ու այդ հաստատա, որտև քույրը մասնագետ է այդ գծով, քրոջ հետ կապնվել է, քույրը ասել է, հա, վերացել է։ Ես իհարկե Հայկ Աբրամյանի խորհրդով մտա ինտերնետ նայեցի, մի խոսքով ինֆորմացիան ճիշտ էր, բայց էլ Չեմ խոսի, եթե հետաքրքիր է դուք կնայեք, կամ էլ կարծում եմ շատերը արդեն գիտեն դրա մասին
Ավես չկա այդ կովիդից խոսալու։ Աստեղ մի վախտ, մի վախտ էր, սախ, տենց մի վախտ էլ մնացել է։ Աշուն, տերևներ ու սենց պնտիություն։ Այս մասը նայեք, խնամում են, համեմատաբար մաքուր է։ Հետո մարդիկ այդքան չեն մանգալի։ Այս էլ հանելուկ մնաց, չբացվեց, թե ինչ-որ ժամեր ունի։ Հիշում եք, մի անգամ սախ շուրջը պտտվեցի, բոլոր դռները փակ էին։ Ու հասանք արդեն առաջի հիվանդանոցի տարածքներն է դիմացի մայթը։ Այն գեղեցիկ շենքը ակնաբուժական է եղել միշտ, որտեղ են ճակատին էլ այդ նույն բանը գրած։ Այս էլ կանգ առիս ժողովուրդը։ Հեսա մի քիչ առաջ գնամ, այդ ինչի համար, որ դուրս եկա, ցույց տամ ձեզ։ Ոնց որ իրոք այդ Ռուբինյանց ուրնեցի մայրուղու վրայի շենքերն են այս երկու հատը։ Ստեղից ոչինչ, բայց մի քիչ հեռվից տգեղ է, գիտեք, նայվում, Աբովյանի վրայից, որ նայում ես։ Շատ տեղերից է երևում ու բացարձակ չի սիրյունացնում։ Մի վախտ ասենք սա է երևում դրա տեղը, կուկուռուզնիկը, կրծած կուկուռուզը ներեղություն։ Կուկուռուզնիկը սամալյոտ էր։ Այս էլ այդ անտաղանդ տարածքները, ստեղ ոնց որ մեկը փորձել է տիրություն անի։ Ես ավտոբուսը սաղան տեսեցին, ոչ մեկը չի ուզում նստի, գնացինք։ Աբովյանի արձանի շուրջը գեղեցիկ է, չէ՞, լավն են գույները։ Ես էլ ժողովրդական արվեստի թանգարանը, կարող աստեղի ստենանք ինչ ցուցահանդես անդեղ։ Ես չէ, բայց դուք կտենաք, ես մոտեցնեմ։ Գնացինք։ Ես էլ լավա չէ, ես աստիճանները վախտին։ Ես կրծած կուկուռուզը որ կար, հել է ինչ-որ օգտվողներ կային ես աստիճանով։ Հիմա չեմ պատկերացնում ով ա օգտվելու։ Ես էլ վերջի հայացք։ Դե պայեխլի։ Են անիդոտում ոնց էր ասով արդանիկը։ Ե, ուր եք գնում, ես էլ եմ գալի։ Հիմա մերնա։ Վեցին 20 ապակաս, ու տենում եք։ Մտնել արդեն Աբովյան փողոց, ես էլ հաջորդ կանգառը։
հետ խաչմերուկ մոտենում ենք այ կանգարը մասը ուսանողներ են Բայց մարախուղը չկա համարը, են հերուներում, Մոսկովյանն էլ անցանք, Աբովյանով շարունակում ենք. Central Coffin Selfish Իմիջայլոց ասեմ Սալվի ջան Քո կոմետից հետո Երազումս տեսա Պիեր Ռիշարին Մեր տաններ խոհանոցում նստած էր Թե էինք խմում Ու պարզվեց մեր շենքում ապրում Ոնց իմացա, մի հարևանուհի էլ մեր տանը հյուր էր, հենց դրա կողքն էր ապրում, այդ հարևանուհին ասեց Պիեր, որ տենից դու զգաս, ես իմ աղբը թողել եմ քո դռան մոտ էլի, տար հետդ քցի էլ ինձ դժվար է իջնելը, Ռիշարն էն հենց վատ հայերենով կատակեց ասում է, հա դե ինչ կա, կդնեմ ջեբս, կտանեմ ասեց փոքր բանը. Հետո դժգոյեց, որ բնակարանը շատ փոքր է, էլ չեմ հիշում ինչեղը, Սալվի ջան, Սաշա ջան, ողջույն, Սայատնովա թեքվենք, ես արդեն լրիվ մտնեց հայր, ասել ես կողմը, ստեղ մի քիչ լույս է, Այն թատրոնը, ասել տերյան էտ խաչմերուկը, եթե մի բան երևում է, ես թաղապետարանի շենքնա, ես ուղիղ կգնամ, հա, մանսայի հրապարակ դեպի, չէ ես տեղ, կթեքվեմ, կթեքվեմ, Տերյանով կգնանք Հա, անձրևնոցով մարդ չկա Անձրև չկա Դեջը մեկենայի ապակուց չեր հասկացվում, որ անձրև չի գալի Գնացինք Ես էլ անայտի սիրած խանութը Ենի ռոզեր կոչվում Հավ ասուր Կարապի լիջը ջուր չենք տենա այս տարի Սարուց կտենանք ջուր չէ Ես էլ տերյանի էտ խաչմիրը կա էրեք ստեղ ենքան երկար եմ մնացը Թումանյան փողոց Հյուսիսային պողոտը Ես կողբացին ու մաշտոցով կթեքվենք Երկը չհարցրեցինք Այդ
Ակ Եգիպտացորեն են սկսել վաճառել։ Սանկտ Պետերբուրգում էինք այդ հաճախությամբ, ստեղ չկար։ Այսինքն ստեղ կա Դիլիջանի ճանապարհին։ Հիմա արդեն քաղաքում էլ կա փաստորեն Թումանյանից թեքվենք Մաշտոց, Շահումյան դպրոցը ու կանգնելու գործընթացը, թե միանգամից Բաք մտնեմ, հա երևի։ Գրտեղ էլ ներքը կանգնի, ստեղ ճիշտ նշած, բայց ով այն ստեղ տեղ տալուց է, նաև մտանք ես Բակը, ես ինչ է, հերթ է Բակ մտնելուն։ Տանստաս դարավ, Կոմիտասի վրա եմ ու մոտենում ենք վրացականի այդ խաչմերուկին, 6 աստիճանա։ Ասա միած սասի մուտքը կանգնեմ, ընդեղ մի փոքր գործ կա ու դեպի տուն։ Ես են բուտկեքնա, տոնածարի նման ձևավորել են, են որ ծաղիկ ու ձուկ են վաճառում։ Հասանք հա այդ սասի այդ խաչմերուկին, այսինքն գրիբո հետևը հիմա կկտրենք ու տենանք ինչ տեղ են տրամադրում մեզ սասցիները։ Ստեղ կանգնեցինք Կոմիտասի վրա, դիմացի մայթում նախկին Կինոկոմիտասը, հիմա Նիսան, Ռենոյի լույսը չի վառվում ու իջնենք սասի մոտ, ես այդ Սիզմոյի կանտինենտ, բայց հանս տնտեսական ապրանքներ են վաճառում, մի վաղթ ուտելիքներ էլ կային, հիմա ոնց որ չկա, սասը ակտիվացավ, սրանք փակեցին այդ մասը։ Ստեղ սկզբից ֆուդ կորտն է, բայց ինձ սուպերմարկետն է պետք։ Այս չի մրսում ես երիտասարդը, 6 աստիճանի համար կարճ թե սարոչկայով մի քիչ չի բռնում, չէ՞։ Այստեղ հայերը ուտում խմում են, նույնիսկ դուրսը մարդ կա, հա։ Հելավ, ես հրաժեշտը տամ, չնայած եկեք գնանք խաչմերուկում հրաժեշտ կտանք, տենց ավելի ճիշտ կլնի, հետո ես հետ կգամ։ Ես պաստորեն Կոմիտաս Գրիբոյեդով խաչմերուկն է,
լավ մնաք ստեսուն ձեզ միշտ առողջ